ի գիտություն Շիրակի մարզի և Գյումրի քաղաքի գործարարների։ Ստեղծված իրավիճակով պայմանավորված տնտեսության վերականգնումը խթանելու նպատակով Շանթ հեռուստառադիոընկերությունը առաջարկում է գովազդային ծառայությունների նոր, չափազանց շահավետ պայմաններ։ Տեղեկատու հեռախոսահամարներ 34444, 30711, 098 20 32 99։ Բարև ձեզ Շանթի եթերում լրատվության ժամ է, այսօր հունվարի 19-ն է, օրը երեքշաբթի։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր առողջապահության նախարարության աշխատակազմին է ներկայացրել նորանշանակ նախարար Անահիտ Ավանեսյանին։ Հիշեցնենք, մինչ նախարար նշանակվել է, Ավանեսյանը զբաղեցրել է առողջապահության նախարարի առաջին տեղակալի պաշտոնը։ Ոչ միայն Տիկին Ավանեսյան ներկա նախարարի տեղակալները, որոնք իհարկե տարբեր ժամանակներում են նշանակվել, բայց ըստ էության գործել են որպես մի թիմ եւ ըստ էության տեղի ունեցող փոփոխությունը հետեւյալ իմաստ ունի, որ մենք շարունակում ենք վստահել այդ թիմին եւ տվյալ դեպքում Տիկին Ավանեսյանը կգլխավորի այն եւ ուզում եմ հաջողություն մաղթել ձեզ Տիկին Ավանեսյան այս աշխատանքները շարունակելու համար եւ հույս ունենք, որ առողջապահության նախարարությունը կշարունակի ակտիվ գործունեությունը եւ չի վախենա քննադատություններից, որովհետեւ աշխատանքը բնականաբար բերում է քննադատություն։ Իհարկե պետք է առավել ուշադիր լինել քննադատությունների նկատմամբ եւ այնտեղից փոխել օգտակար եւ ռացիոնալ տեղեկատվություն եւ խորհրդատվություն դուրս բերել։ Այնուհետև Նիկոլ Փաշինյանը կառավարությունում ներկայացրել է վարչապետի աշխատակազմի նորանշանակ ղեկավար Արսեն Թորոսյանին։ Վարչապետը նշել է, որ պետական կառավարման համակարգը ռեսթարթի անհրաժեշտություն ունի, որը պետք է սկսվի վարչապետի աշխատակազմից։ Պետք է չթաքցնել, որ այո, պատերազմի հետևանքներով հանրության նման պետական կառավարման համակարգն ինչ որ առումով շոկի մեջ է հայտնվել։ Իհարկե չենք կարող ասել, որ հիմա նույն իրավիճակն է ինչ որ օրինակ նոյեմբերին, բայց ընդհանուր առմամբ կարող ենք արձանագրել, որ պետական կառավարման համակարգը ռեստարտի անհրաժեշտություն ունի եւ այդ ռեստարտը պետք է սկսվի միանշանակ վարչապետի աշխատակազմից եւ այդ ռեստարտն է այն հիմնական խնդիրը, որ դրվում է պարոն Թորոսյանի առաջ եւ բնականաբար ոչ միայն պարոն Թորոսյանի առաջ, բոլորիս առաջ, բայց այդ ազդակները առաջին հերթին պետք է հղվեն վարչապետի աշխատակազմից։ Ազգային ժողովը այսօր երկրորդ ընթերցմամբ քննարկել է սեղմված բնական գազի լիցքավորման կայաններում շահագործման ժամկետն անցած կամ վկայագրում չանցած գազաբալոնների լիցքավորումը բացառելու մասին օրինագիծը։ Օրակարգում են եղել նաև ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին, ավտոտրանսպորտային միջոցների կայանատեղերի տեղական վճարի մասին օրենքների նախագծերը, իսկ տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենքը ներկայացվել է նոր տեսքով եւ լուրջ քննարկման առարկա է դարձել։ Պատգամավորները մտավախություն են հայտնել հանձնաժողովին նոր գործիքակազմ տրամադրելու առնչությամբ, սակայն հանձնաժողովի նախագահը վստահեցրել է, որ այն ոչ թե չարաշահումների տեղիք կտա, այլ կնպաստի դրանց կանխմանը։ Հունվարի 18-ին եւ 19-ի առավոտյան Հայաստանի պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով պահպանվել է կայուն օպերատիվ իրավիճակ, միջադեպեր չեն արձանագրվել։ Ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի պատասխանատվության տակ գտնվող Գորիս-Կապան միջպետական ավտոճանապարհի Որոտան-Դավիթ Բեկ հատվածում եւս սահմանային միջադեպեր չեն արձանագրվել։ Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը ռազմագերիների եւ գերիների հարցով նամակներ է ուղարկել ՄԱԿ, Եվրոպայի խորհուրդ, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահներին։ Նամակներում նշվում է, որ Ադրբեջանը խախտելով եռակողմ հայտարարությունը դեկտեմբերին հարձակվել եւ օկուպացրել է Հադրութի շրջանի Խծաբերդ եւ Հին Թաղեր գյուղերը եւ գերեվարել Արցախի պաշտպանության բանակի 64 զինծառայողների։ Այնուհետև հայտարարել են ռազմագերիների նկատմամբ քրեական գործեր հարուցելու իրենց մտադրության մասին, ինչը միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտում է։
Այսօր ժամը 12:20-ի սահմաններում Սյունիքի մարզի Մեղրիի տարածաշրջանի Նռնաձոր գյուղի հարակից տարածքում պատերազմի ընթացքում զոհված զինծառայողների եւ քաղաքացիական անձանց աճյունների որոնողական աշխատանքներ իրականացնելիս ականի պայթյունի հետևանքով վիրավորում են ստացել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության կապիտան Արտյոմ Իգնատի Շահնազարյանը եւ ավագ Հրշեջ փրկարար ծառայության ենթասպա Արամ Սերգեյ Նավասարդյանը։ Տուժածները առաջին բուժօգնությունը ստացել են Մեղրու բժշկական կենտրոնում, այժմ տեղափոխվում են Կապանի հիվանդանոց։ Ինչու հայերը չեն կարող օգտվել Մարտակերտ-Վարդենիս ճանապարհից, եթե այդ նույն ճանապարհից հիմա օգտվում են ադրբեջանցիները քարվաճառ մեկնելու համար։ Այս եւ այլ հարցերի մտահոգությամբ Մարտակերտի շրջանի Դրմբոն գյուղի մոտ մարտակերտցիները եւ հարակից գյուղերի բնակիչները 3 կեսօրին 1 ժամով փակել են ռուս խաղաղապահների ուղեկցությամբ ադրբեջանական Շարասյան ճանապարհը եւ իրենց հուզող հարցերը հղել ռուսական կողմին։ Մինչ հերթական անգամ ադրբեջանական Շարասյունը ռուս խաղաղապահների ուղեկցությամբ կանցներ Դրմբոն Մարտակերտ ճանապարհահատվածը, տեղացիներն ու հարակից այլ գյուղերի բնակիչները նրանց առաջ փակեցին այդ ճանապարհը եւ բողոքի խաղաղ ակցիա իրականացրին։ Դրմբոն Մարտակերտ ճանապարհը փակվեց, երևի թե մին ժամ, մինչև ռուսական խաղաղապահների ուղեկցությամբ ադրբեջանական Շարասյունը եկավ հասավ այդ փակ տարածքը։ Կարճ ժամանակ անց ճանապարհը փակած բնակիչներին ընդառաջ եկավ ռուս խաղաղապահների հրամանատարը ռուս զինվորների ուղեկցությամբ։ Միմյանց ձեռ սեղմումից հետո ռուսական կողմը անակնկալի եկած բնակիչներից հետաքրքրվեց, թե որն է ճանապարհը փակելու պատճառը։ Սա խաղաղ ակցիա է, ինչպես գիտենք, եռակողմ հայտարարությամբ պետք է հաղորդակցության եւ ճանապարհների բացման ուղղությամբ քայլեր ձեռնարկվեն։ Սակայն ինչպես տեսնում ենք, ադրբեջանցիները քարվաճառ մեկնելու համար օգտվում են այս ճանապարհից։ Ինչու մենք հայերս չենք կարող օգտվել Մարտակերտ-Վարդենիս ճանապարհից։ Մեր խաղաղ ակցիայի նպատակը ռուս խաղաղապահների ուշադրությունն այս հարցին հրավիրելն է, որպեսզի անվտանգ պայմաններ ապահովեն այս ճանապարհով Վարդենիս հասնելու համար։ Հորիզոնի հետ զրույցում Դրմբոն համայնքի ղեկավար Աշոտ Հակոբյանը նշեց, որ եթե ռուս խաղաղապահները մոտավորապես 50-ից 60 կիլոմետր հայկական տարածքով դեպի քարվաճառ ուղեկցում են ադրբեջանական Շարասյանը, ապա նույն հաջողությամբ էլ քարվաճառով դեպի Վարդենիս թող իրենց ուղեկցեն։ Վարդենիս հասնելու համար մեռային շրջանում պիտի Երևանով պտույտ գործվի ու գա հասնի Վարդենիս։ Դա էլ համարյա թե մին 400-500 կիլոմետր է, եթե ոչ ավելի։ Իսկ մեր գյուղից Վարդենիս 80 կիլոմետր է։ Ստացվում է, որ 80 կիլոմետրի համար պիտի 400 կիլոմետր ճանապարհ անցնվի։ Հայկական կողմի պահանջները լսելուց հետո ադրբեջանական ավտոշարասյունն ուղեկցող խաղաղապահ ուժերի ներկայացուցիչը խոստացավ նրանց խնդրագիրը փոխանցել ռուսական խաղաղապահ առաքելության հրամանատար գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովին։ Մեր առաքելության նպատակն այստեղ հրադադարի ռեժիմի պահպանումն է եւ ենթակառուցվածքների աշխատանքի ապահովումը։ Այս հարցը բարձր մակարդակում է որոշվում։ Ես կանեմ ամեն ինչ, որպեսզի այս խնդիրը լուծում ստանա։ Ճանապարհը փակելու եւս մեկ պատճառից էլ խոսվեց։ Բնակիչները ռուս խաղաղապահներից պահանջեցին կարգի հրավիրել ադրբեջանցիներին, որոնք երթևեկելիս վիրավորական ժեստեր են ցույց տալիս։ Ասվեց, որ որպեսզի հետագայում խուսափվի տարբեր միջադեպերից, թող ներկայացնեն, բացատրեն իրանց, բացատրական աշխատանքներ տանեն, որպեսզի այդ մարդիկ հայկական տարածքով իրենց մարդավարի պահեն, այսպես ասած։ Մեկ ժամ անց ճանապարհն արդեն բաց էր, հավաքվածները հույս հայտնեցին, որ խնդիրը դրական լուծում կստանա եւ ճանապարհը կրկին փակելու անհրաժեշտություն չի առաջանա։ Տիգրան Հակիմյան, Հորիզոն։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը ամփոփել է անցած տարիների աշխատանքը։ Միության ղեկավարությունը նախատեսում է մինչև 2022 թվականի վերջը յուրաքանչյուր համայնքում հիմնել Արմաթ լաբորատորիա։ Միությունը Արցախում եւս լաբորատորիաներ հիմնել էր, բայց 10 լաբորատորիա մնացել է Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում։ Նախատեսվում է այս գարնանը սկսել անօդաչու թռչող սարքերի պատրաստման ուսումնական ծրագիր։ Առաջի քայլերը մենք արել ենք դեռ 13 թվականին, 2000, այսինքն 13 թվականին եւ 2016 թվականին իրականացրել ենք ԱԹՍ-ների մրցույթներ, ոչ թե Արմաթի շրջանակներում, այլ հանրապետական մրցույթ է եղել ինքը եւ այդ թվականներից սկսված նախատեսված է եղել կրթական աշխատանոցների ներդրումը։ Իհարկե 16 թվականից սկսած մենք նաեւ արդեն շուրջ 4 տարուց ավել է մենք դիմել ենք նաեւ կառավարությանը, որպեսզի այդ կրթական աշխատանոցները ներդրվեն, բայց իհարկե որևէ արդյունք դեռ մինչև օրս դեռ չկա, հիմա նոր սկսում ենք իրականացում այդ ծրագրի։ Ծրագրով նախատեսված է 60 ուրեմն կրթական աշխատանոցների ներդրում Հայաստանի, այդ թվում Արցախի բոլոր քաղաքներում
եւ բացի այդ Երևան քաղաքում կտեղադրվի 14 լաբորատորիա, Գյումրի եւ Վանաձոր քաղաքներում 3-ական։ Այսինքն մենք Հայաստանի բոլոր տարածքներում երեխաներին, որոնք որ նախնական ինժեներական արդեն հմտություններ կստանան արմատներում, ինչու՞ չէ նաեւ ոչ միայն արմատի սաները, այլ նաեւ տվյալ համայնքի այլ ներկայացուցիչներ, մարդիկ, որոնք որ այլ մասնագիտություն ընտրել, որոնք որ կունենան համապատասխան պոտենցիալ, հնարավորություն կունենան հաճախել այդ աշխատանոցները եւ արդեն իսկ ապրիլ ամսից մենք նախատեսում ենք 8 լաբորատորիաների ներդրումը, դրանք կլինեն առաջի 8-ը դրանք Գյումրի, Վանաձոր, Դիլիջանի Մոնտեմելքոնյան ռազմական ուսումնարանը, Թալին, Գավառ, Երևան, Կապան եւ Ստեփանակերտ քաղաքները։ Այսինքն ապրիլ ամսվա սկզբից մինչև կեսերը այս 8 լաբորատորիաները կսկսեն գործել արդեն։ Հետագայում արդեն մնացածները կտեղավորվեն ըստ բաների, ըստ հնարավորության ֆինանսական եւ Հայաստանի ցանկացած բնակավայրում բնակվող երեխաները հնարավորություն կունենան այս աշխատանոցներ այցելելու, այսինքն իրենց գյուղերից առավելագույն հեռավորությունը կրթական աշխատանոց կլինի 15-ից 20 կիլոմետր ընդամենը։ Խնդիր է դրված, որպեսզի յուրաքանչյուր աշխատանոցում գործի 3 խումբ, մոտավորապես միջինում 27 երեխա կհաճախի, կրթական դասընթացը կտևի 1 տարի եւ 65 աշխատանոցները տեղադրելուց հետո մենք հնարավորություն կունենանք տարեկան շուրջ 1750 սաներ պատրաստելու եւ նախագծման ու պատրաստման եւ տեխնիկական սպասարկման եւ ԱԹՍ-ների կառավարման գործում։ Այդ քանակից մի մասը կգնան ժամկետային ծառայության, այսինքն հաշվենք մոտավորապես 1300-1400 հոգի, այսինքն առնվազն մենք 2 տարվա ընթացքում մենք բանակին կտանք 18 տարեկանը լրացած շուրջ 2500 տղաներ պատրաստված։ Երեկ կատարվել է 2224 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 236 նոր դեպք։ Ունենք 436 առողջացած, մահացել է 14 պացիենտ, որոնցից 5-ի դեպքում մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 7671 պացիենտ։ Գյումրիի Կազաչի պոստ թաղամասում գտնվող Սուրբ Արսենի եկեղեցին վերակառուցելու հայ-ռուսական համատեղ ծրագիր է ներկայացվել։ Առաջարկն արել է Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը, իսկ ռուսական կողմը նախապատրաստական աշխատանքները հանձնարարել է Գյումրիում Ռուսաստանի գիտության և մշակույթի կենտրոնին։ Կազաչի պոստ թաղամասի եկեղեցին կառուցվել է 1900-ականների սկզբին և ծառայել է Ալեքսանդրապոլի ռուս զինվորականներին։ Մի քանի տարի առաջ եկեղեցու պահպանության մասնակի աշխատանքներ են կատարվել։ Այժմ եկեղեցու վերակառուցման և տարածքի կառուցապատման աշխատանքների էսքիզներն են կազմվում։ Գյումրիի ծայրամասային թաղամասում գտնվող եկեղեցին լքված է, տարածք նամայի։ Սուրբ Արսենի գյումրեցիներին ավելի հայտնի Կազաչի պոստի եկեղեցին Հայաստանում գտնվող ռուս ուղղափառ ամենամեծ եկեղեցին է։ Թաղամասը այդպես է անվանվել, քանի որ 1800-ականների վերջին և 1900-ականների սկզբներին այստեղ են տեղակայվել կազակական զորքեր, իսկ եկեղեցին կառուցվել է նրանց համար, հետևակային զորքերի 153-րդ գնդի պատվերով, հատուկ զինվորականների համար եկեղեցական ծեսեր ու պսակադրություն են կատարվել։ Չհաստատված դեր տվյալներով շատ նշանակավոր դեմքեր կապնված են եղել այդ եկեղեցու հետ, նույնիսկ այնտեղ եկեղեցական ծիսակատարություններին են մասնակցել։ Խոսքը գնում է Բուդյոննու մասին, բավականին հայտնի, որի պսակադրությունը ըստ ժողովրդի հասածվածքի, բայց մենք այդ փաստաթղթերը դեռ չենք տեսել, որ կայացել է հենց այդ եկեղեցում։ Գյումրիում Ռուսաստանի գիտության և մշակույթի կենտրոնին է հանձնարարված եկեղեցու հիմնանորոգման նախապատրաստական աշխատանքները, նախ էսքիզներն են կազմվում։ Եկեղեցին և տարածքում գտնվող մի քանի բնակելիներ, որոնք կառուցվել են ցարական ժամանակաշրջանում, հատուկ պահպանվող կառույցներ են, հետևաբար պետք է հիմնանորոգվեն նախկին տեսքով։ Էսքիզների կազմումը սկսելուց առաջ մասնագետները արխիվային լուսանկարներն են ուսումնասիրել։ Ես ինչ-որ ցույց են տալու, ոչ ոք համարը չի էլ տեսել, որ կանոցի ժամանակների նկարն է։ Ռուսական ոճի մեջ ինքը եկեղեցի եղել,
աղյուսից կառուցված բազիլիկ է ինքը, դարապես։ Սուրբ Արսենի եկեղեցու ամենահին պահպանված լուսանկարն արվել է 1915 թվականից հետո։ Լուսանկարում եկեղեցու բակում արևմտյան Հայաստանից տեղահանված ու Ալեկպոլի որբանոցներում օթևանած որբերն են։ Ըստ պահպանված տեղեկությունների եկեղեցին ունեցել է երկու հիմնական գմբեթ, որոնցից մեկը կոնաձև է, բնորոշ հայկական ճարտարապետությանը։ 1930-ականներին եկեղեցու գմբեթները քանդել են, շինությունը սկսել են օգտագործել որպես որբերի կացարան։ Վերականգնման ծրագիրն այժմ քննարկման փուլում է։ Դա միջկառավարական ծրագրերի հետ է կապնված եւ բավականին բարդ process-ներ է անցնում, հատկապես դիվանագիտական կանալներով, նամակների փոխանցում, ծրագրերի ճշտեցում։ Հիմա բավականին աշխատանք կատարվել է այդ ուղղությամբ, համաձայնություն կա քաղաքապետարանի կողմից, մարզպետարանի կողմից, նախարարության կողմից առաջարկ է արդեն եւ հիմա մենք պատրաստում ենք ծրագրի պլանն ենք կառուցում։ Ծրագրով նախատեսվում է եկեղեցու վերականգնում, տարածքում այգու, կազակական ոճով հյուրատների կառուցում, այսինքն ծրագիրը բացի հայ-ռուսական համատեղ նախաձեռնություն լինելուց, նաև ունի կոմերցիոն բաղադրիչ եւ ենթադրվում է նաև մասնավոր սեկտորի մասնակցություն։ Ծրագրին կմասնակցի հայկական կողմը, ծրագրին կմասնակցի մասնավոր սեկտորը, որոնք ասենք թե գումարային ներդրումներ կանեն հատկապես հյուրանոցային ֆոնդը այնտեղ նախապատրաստելու համար եւ արդեն կառավարական միջոցները Դեռ հստակ հաշվարկներ չկան, թե ինչ կարժենա եկեղեցու վերականգնումը, նախահաշվային աշխատանքները տարվելու են ծրագրի հաստատումից հետո, քաղաքապետարանը հիմա տարածքի ենթակայության հարցերն է ճշգրտում։ Պաշտպանության նախարարության տարածքի է։ Բայց դերևս տարածքներ մի քիչ շշկետելու առիթներ կա, այնտեղ կան նաև համայնքապատկան հողեր կան, եթե անհրաժեշտ եղավ, այդ հողերն են մենք տրամադրել։ Մինչ ծրագրի մեկնարկը եկեղեցու տարածքը կողմնակի անձանց համար փակվել է պահպանության նպատակներով։ Պահպանության աշխատանքները որպես այդպիսին մեկնարկել էին 2010 թվականին, երբ եկեղեցու տանիքը նորոգվեց, դռներ ու պատուհաններ տեղադրվեցին։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Այժմին այսքան են նորությունների, սպասեք մեր հաջորդ թողարկումներում։ Իգիտություն Շիրակի մարզի եւ Գյումրի քաղաքի գործարարների ստեղծված իրավիճակով պայմանավորված տնտեսության վերականգնումը խթանելու նպատակով Շանթ հեռուստարադիոընկերությունը առաջարկում է գովազդային ծառայությունների նոր չափազանց շահավետ պայմաններ։ Տեղեկատու հեռախոսահամարներ 34444 30711 098 20 32 99